կերակրես, իրա կաթը կտա։ Դա երբեք ղեկավարի հետ կապ չունի։ Էդը տենց։ Եթե անասունը կթելու ժամանակ նա կթողը գնաց անլվա կթեց, ըտե ոչ վարչապետն ա մասնակից, ոչ նախագահան, ոչ մեկը։ Անկախ դրանից վարչապետն ինչքան ուզում է ասի, դա նշանակություն չունի։ Պտի ով կթողը իրա անասունի կուրծը լվանա ու սրբիչով չորացի։ Տարար կրծին սառը ջուր տվի, քեզ պարզ չի, ոնց որ ասենք մայրը երեխեն ունենում ա սառը ջուր են, սառը ջրով խփի կրծքին, ինչ տարբերություն։ Ոչ մի տարբերություն չկա։ Ես էլ այս է, մսուրք էլ չկա։ Էս ձևի, ահա։ Բայց կովի պտուկները խեք փաթաթել։ Ինքն իրանը ծծում է։ Ֆորթինը չի կանում պախա, ես զարմանում եմ ինչ համարը, գոնե իրան... Ոնց, ինքը իրա կաթն ա ուտում։ Ինքը անենց հարմարացնում, որ ինքն իրանը ծծում։ Քանի ծնվել եմ, ես կով եմ կթում, մենք անասուն ենք փոխում, աղջիկ ջան։ Էս տնենց լշկա, են կողմը դարման, էս դարմանով փոխում եմ, մի գարին էլ ցանում եմ, որ աղամ լցեմ, բան դարմանի վրեն էդ անասունն ուտա չխատնի, էդ էլ ա պրծել։ Անասուն եմ փոխում, կեր չունեմ։ Մի րոպե, ես ասեմ, որ շիջեմ։ Վարչապետը կով տեսեր, հա, որ կով է սովորացնում։ Հա, վարչապետը։ Ինքը վերցնում է շորը, խոնավ շոր։ Պտուկները մաքրում է, մաքրում է։ Ոչինչ, որդի։ Կթում պրծնում, տանում անտեղ, մառլեն դնում է, քամում է կաստուրկայի մեջը։ Պրծավ գնաց։ Էլ ինչ այդտեղ ցուցադրական բաներ ա ասում։ Չէր իմանում կովն ու ցուլը ինչ բան ա։ Կով կթել ա սովորցնում ժողովրդին։ Ինչ է։ Եկամուտ չի բերում, բան չի բերում։ Ինքը ումն ա սովորացնում։ Թող ինքը անի ամեն ձևի, որ գյուղացուն օգնի ամեն տեսակ մեխանիզացիան թանկ, սալյարկեն թանկ, վառելիքը թանկ, էսի թանկ, էնի թանկ։ Մենք ոնց ենք ապրելու։ Էշը չթողած պոչի հետևն անք, է։ Հացը որ թխես թոնիրով, օգնող ա պետք, իսկ սենց փեչի մեջ թխում եմ, կամ էլ թե չէ, տալիս եմ թխողներ կա, տալիս եմ թխողները թխում եմ։ Եթե ալուր շատ եղավ, պիտի լավաշ թխես, չէ, օրվա քիչ-քիչ բոքոն ենք թխում, օգտագործում ենք։ Ծառը շատ հին պատմություն ունի, դա կոչվում է հարստություն։ Ոչ մի հարսի մատնիկը մատ չկա, ոսկի չկա, սաղ տարի գրավ են տվել, չեն կարող փակել։ Քաղաքացիքին թող գործի տեղ ստեղծի, գյուղացին իր ապրանքը տանի այդ ծախի, որ չվաճառվի, վերավաճառվի 4 անգամ։ Այդ ժամանակ իշխանություն կլինի, թե չէ մենք տանում ենք, մեզ բազար չեն թողում կանգնի։ 10 դրամ տալիս ենք, 200 դրամ քաղաքացին առնում, այլ ասում է թանկ է, բայց մեզնից շատ էժան ապրանք է։ Ճիշտ է։ Գործի տեղ թող ստեղծի, մենք էլ մեր 25 տարի Կոմիտասի շուկայում գյուղատնտեսական մթերքներ ենք վաճառել, բալես։ Համ իրա ձեռք կտամ։ Շատ էժան էինք վաճառում, այն օրը գնացեմ հաճար նայեմ 1500 դրամ, գլուխս ցավացել։ 350 դրամով ծախել ենք, այսօր 1200 դրամ, պատկերացրեք ինչքան Բայց ես այդ քաղաքացին առնում է։ 35400-ով ծախելու ենք մենք։ Գյուղացին ստե մեղք չունի։ Պրոստը այդ վերավաճառել։ Մեր տանջանքն է։ Բայց մեկ կողմից էլ մեղք չդնենք, այդ վերավաճառողներն էլ քաղաքն են պահում, դե մեղք Դե հիմա նրանց էլ մեղք են, դու իրանց էլ գործ չարի այդ մարդը։ Այս տրանսֆերը քուր ջան, առել եմ, բայց ինչ հասույթ պետք է ստանամ, որ այդ 4000, 5000 դոլարը տամ։ Գոնե մի քիչ շատ տա, այդ տիրոջը տամ, մինչև 2 տարի վար անեմ, հա, վար անեմ, տամ, էժան վար տամ։ Որ կարենամ, կարող է Աստված չանի, բերք չլինի դաշտը, ես ինչ պետք է անեմ, պետք է դատը դիվան առաջ գա։ Մենք 90 թվից գլորվում ենք, հողը մեզ տվել են, արդեն գլորվում ենք։ 10 տարի պետք է թողին մենք շունչ քաշենք, նոր հարգերը շատացնեն, էլի թող շատացնեն։ Առաջարկում ենք պարարտանյութը մի քիչ էժանանա, առաջարկում ենք, որ մի քիչ գյուղացուն ինչ-որ արտոնություններ տան, թե չէ խորհուրդներով հողը ինչ պիտի տան։ Գազարի բերքատվությունը խորհուրդներով Արամուսում չի բարձրանա։ Գանձ չունեմ, ես նարից գլխացավանք չունեմ, որ կան արտակեն, կան դուս վերդե իմ նապարիներ վնասել։ Ես ինչ գործ ունեմ պաշտոնյաների հետ, ինչ հաշիվ ունեմ ընդոնց է։